Նորայր Մուշեղյանի անվանը մշամարտի մարզադպրոցում հաճելի իրարանցում է։ Մարզաշխարը տոնում է հայկական սպորտի լեգենդներից մեկի՝ օլիմպիական խաղերի աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Լևոն Ջուլֆալակյանի ծննդյան 55-ամյակը։ Լեգենդար մարզիկին շնորհավորելի է եկել նաև ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանը, ով մշտապես ուշադրության կենտրոնում է պահում հայկական սպորտին փառք ու պատիվ բերած մարզիկներին։ Շնորհավորելով լեգենդար ըմբիշին ու մարզչին ՀԱՕՔ նախագահն ընդգծում է, որ Լևոն Ջուլֆալակյանը հայկական սպորտի այն նվիրյալներից է, ով մարզական ոսկե կարիերան ավարտելուց հետո անմիջապես անցել է մարզչական աշխատանքի, տալով բազմաթիվ չեմպիոններ։ Հարգելի մարզաշխարհի ներկայացուցիչներ, հարգելի ըմբիշներ, այսօր բոլորս գիտենք Լևոն Ջուլֆալակյանը 55-ամյակն է, եւ այս անակնկալը կազմակերպել են մարզիկները, իր ընկերները, ըմբշամարտի։ Լևոն Ջուլֆալակյանը արդեն 20 տարի հավաքականի հավաք մարզիչն է, եւ բոլորս էլ գիտեն, որ այդ սպորտաձևը այսօր աշխարհում մեկ ճանաչված, հարգված եւ միշտ էլ մեդալներով եղել են մրցաշարեր Եվրոպայի, աշխարհի, որ լինում է 8-ը մեդալ, 8-ը ոսկուց, 2-ը Հայաստանը եկել։ Ինչ նորիվ, ճիշտ պարապելու, բոլորս էլ գիտենք Լևոն Ջուլֆալակյանը եղել է օլիմպիական չեմպիոն, տվել է, ասենք, օլիմպիական չեմպիոն, օլիմպիական, ասենք, թե հաղթողներ, աշխարհի, Եվրոպայի ոսկե մեդալակիրներ, եւ ինչպես նաեւ դուք գիտեք իր որդուն Արսեն Ջուլֆալակյանի, որը նույնպես աշխարհի, Եվրոպայի օլիմպիական մեդալակիր, միայն վերջի նպատակը, որ ասենք, եթե հար եղել էր մեկ անգամ էր օլիմպիական չեմպիոն, ինքը պետք է լիներ 2-3, եւ այդ բոլոր շանսերներ եղել է, դա կա սպորտային հաջողություն, որ ասենք, թե գիտես 100%-ով հաղթողա, որ նայում ես, ու ինչ որ չգիտեմ ինչ որ պատճառով, որ համ ուժն է տեղը եղել, համ փորձն է տեղը եղել, բայց այս սպորտային հաջողությունն է։ Մեկ անգամ եւս Լևոն ջան, ուզում եմ քեզ շնորհավորեմ, հատուկ եկել են քեզ շնորհավորելու, ցանկանում եմ քեզ առողջություն, հաջողություն, գոհարած դրածին, բարի վայելում, միշտ մեր կողքին, մեր շամարտի կողքին, դու գիտես մեր մոտեցումը, ոչ թե մենք անտեղի քեզ խոսքեր ենք ասում, այլ դու արժանի ես, դա ապացուցել ես քո աշխատանքով, քո արդյունքներով, փայլուն ձևով դու դա կատարել ես եւ արժանացել ես եւ հարգանքի եւ պարգևի եւ մեծանալու։ Խոցավը տանեմ, ես քեզ շնորհավորում եմ, Լևոնը բոլոր պարգևներն ունի, մենակ մեկը չուներ, օլիմպիական ամենաբարձրագույն պարգևը, որը ես այսօր ուզում եմ հանձնել Լևոն Ջուլֆալակյանի, որ իր աշխատանքի համար ասեմ, մենք շատ շնորհակալ ենք, ամբողջ ազնաշնորհակալ, որտեղ այո, ամբողջ աշխարհում դա կլինի, աշխարհի կլինի, Եվրոպայի օլիմպիական խաղերի, որ մեր ազգին հպարտություն, հաղթանակա պարգև է, մի ոլորտով, որի ղեկավարը հավաքականի գլխավոր մարզիչը է։ Շնորհավորում եմ։ Արդեն աշխարհի օլիմպիական կոմիտեից քո համար բերեն։ Պահը հուզիչ էր, անակնկալը կայացած, մարզական պարգևն էլ սպասված։ Լևոն Ջուլֆալակյանը խոստովանում է, որ չի սիրում նշել ծննդյան տարեդարձերը, բայց այս անգամ իր ընկերները հաճելի անակնկալ մատուցեցին։ Շատ զգացված եմ, եւ այսօր ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանը պարգևադրեց օլիմպիական կոմիտեի բարձրագույն չկանշանով։ Շնորհակալություն, որ աշխատանքը գնահատվում է, եւ ամեն դեպքում ցանկացած լավ կանադական ավելի ոգևորեցնում է ամեն մի անձի, եւ ինձ համար իրոք ուրախալի օր է այսօր։ Այնուհետև ներկաները ՀԱՕՔ նախագահի հետ միասին հետևեցին Լևոն Ջուլֆալակյանի անվան մրցաշարի եզրափակիչ գոտեմարտերին։ Պատանի մարզիկներն իրենց հետաքրքիր ու տպավորիչ մրցելույթներով մրցաշարին յուրահատուկ շուկ են հաղորդում։ Ապագա աշխարհի ու օլիմպիական չեմպիոնների թեժ պայքարին մեծ ուշադրությամբ ու ոգևորությամբ հետևում է նաև Գագիկ Ծառուկյանն ու ջերմ շնորհավորանքներ հայտնում չեմպիոններին։ Փոքրիկ Անդրանիկն իր հերթին Գագիկ Ծառուկյանին խոստանում է, որ չեմպիոն է դառնալու նաև աշխարհի առաջնությունում։ Hey, darling, what's up, darling? Hey, darling, what's up?
պետք է մեծանամ ու Արտուր Ալեքսյանյանի նման ուժեղ լեմ, որ միշտ Հայաստանի պատիվ բարձր բան, ու որ թուրքի հետ էլ կցնեն տամպոնին ջարդեն, որ իմանա թուրքը, որ մեր Հայաստանից պետք է բախենա։ Բանի, ես քեզ շնորհավորում եմ։ Այդքան դու չունես, շատ ուժեղ ես։ Հաուկ նախագահը չի հանդեսվում նաև պարտված մարզիկին, արծաթե մեդալակիր Արտուր Պետրոսյանին նախորդ է տալիս ավելի քրտնաջան մարզվել, որպեսի հաջորդ անգամ արծաթը փոխարինի ոսկով։ Ուժատեղն է, մի քիչ փորձ ունես, ամենակարևորը պետք է չլացես, պետք է պարապես որ մեզ անգամ Օլիմպիական չեմպիոն Լևոն Ջուրֆալակյանի ծննդյան 55-ամյակին նվիրված մարզական տոնն իսկապես ստացված է։ Մարզաշխարհի ներկայացուցիչներն ընդգծում են, Ջուրֆալակյանն իսկապես սպորտի նվիրյալ է եւ հայկական համշամարտի նվաճումներում ունի անուրանալի դեր։ Օկտոբերով առիթից ելի եւս մեկ անգամ շնորհավորում եմ Անդրեյ Ջուրֆալակյանի 55-ամյակը եւ ցանկանալով նրան քաջ առողջություն, ընտանեկան սեր։ Անդրեյ Ջուրֆալակյանի ներդրումը նման մեր մարզաշամարտի մեջ շատ մեծ է, դերակատարությունը շատ մեծ է, որովհետև մեզ ճանապարհ է անցել եւ տարբեր ժամանակի ընթացքում տվել է չեմպիոններ աշխարհի, եվրոպայի, օլիմպիական խաղերի չեմպիոններ, մրցանակակիրներ եւ այդ թվում նաեւ անցել եմ իր դպրոցով, իր աշխատանքով ես եմ անցել։ Շատ հետաքրքիր է, որ այսպես գեղեցիկ ձևով նշեցինք, հա, պատանիների ավելի շատ, ավելի փոքրերի խմբի մրցաշարով եւ սիմվոլիկ է սերնդափոխություն եւ նաեւ հիշվող կլինի։ Շատ ճիշտ նշեցիք, որ պարոն Ջուրֆալակյանի հետ Գորգի վրա միշտ եղել ենք որպես մարզիչ եւ սան, այլ ոչ հայր եւ որդի, բայց Գորգից դուրս իհարկե դա չի կարող չլինել։ Չեմ կարող նույնիսկ այդ ամբողջը այսպես բարերով մանրամասն բացատրել։ Այնպիսի զգացողություն են երեմ միասին, նվաճումներ, հաղթանակներ, որ ես ինքս կերազեի, որպեսզի իմ երեխաները այդ զգացմունքները ինձ պարգևեին, հա։ Ինքը չգիտեր այս մրցաշարի մասին, եւ մենք եւ մեր անվանի մարզիկները իր ծաների հետ, Արսեն Ջուֆալակյանի, Արտուր Ալեքսյանյանի եւ մնացածի հետ որոշեցինք այսպեսի անակնկալ պատրաստել եւ ինձ թվում է ստացվեց այսօր մեր ամենալավ տոն սարքեցինք այսօր իր համար եւ շատ ուրախ ենք, որ Գայիկ Ծառուկյանն էլ ներկա գտնվեց եւ հանձնեց ամենաբարձր օլիմպիական պարգևը։ Պատանի ինվիշները նաեւ առիթը բաց չեն թողնում Գայիկ Ծառուկյանի հետ նկարվելու համար։ Մարզական թեժ պայքարից հետո հերթն արդեն պարգևատրման արարողությանն էր։ Մարզիկները մեդալները ստանում են ՀԱՕԿ նախագահի կողմից ու խոստանում, որ մարզվելու են ու նրա եւ մեր մյուս չեմպիոնների պես ուժեղ մարդ ու մարզիկ դառնալու։ Որնի՞ս չեմպիոնն է։ Օլիմպիական չեմպիոն։ Ինը հարցին եմ դիտում, այս։ Սակես Հարսը Նիկոլայեւս։ Օրը Արման Պետրոսյանն է։ Լևոն Ջուրֆալակյանին նվիրված երեկոն շարունակվում է նաև տոնական սեղանի շուրջ։ Օլիմպիական չեմպիոնին բարեմաղթանքները շատ են ու հաղթական։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։